ինձ համար շատ տարօրինակ է։ Եթե իրոք թուրքերը չեն վավերացնելու արձանագրությունները, ապա ինչու են ստորագրել նախորեին։ Միգուցե նրանք մտածում էին, թե մենք կարող էինք բավարար կամ ցուցադրել եւ ետնահանջի քայլ կատարել։ Միգուցե բոլոր պարագաներում այսօր գնդակը գտնվում է թուրքական դաշտում եւ մենք բավարար համբերություն ունենք սպասելու իրադարձությունների զարգացմանը։ Մենք մեր քայլերի մասին հրապարակավ հայտարարել ենք եւ առանց վարանելու շարժվելու ենք հենց այդ ուղղությամբ։